այս օրերի գլխավոր նորությունը հասկանալի է, որն է, մենք ենք փորձում հասկանալ, թե տեղի ունեցածի հետագիծը ուր է տանում շատերին, չէ՞։ Իրանից խոստացել են արագ և անաչար քննություն տեղի ունեցածի, ինչ է կախված այդ հետաքննությունից։ Հետաքննությունից կախված է տեղի ունեցած դժբախտ պատահարի պատկերի, իրական պատկերի հանրայնացումը, ինչպես սեփական հանրության, այնպես էլ միջազգային հանրության համար, որովհետև ի սկզբանե այդ ուրեմն ցավալի միջադեպի վերաբերյալ առաջին իսկ տեղեկատվական հոսքերից հետո մենք տեսնում, որ բավականաչափ լուրջ քարոզչական, այսպես արշավ սկսվեց տեղ ունեցած այդ կապված, սկսեցին փնտրել երրորդ կողմի միջամտության հնարավորություն, իրանական կողմի տեղեկատվական քաղաքականությունն էլ բավականաչափ անորոշ էր, իրարամերժ հայտարարություններ, տեղեկատվություն, ինչպես ԼՄ-ի մակարդակում, այնպես էլ պաշտոնական, այնպես որ ի սկզբանե էլ կարծես թե բավականաչափ այսպես մի շատ պատկեր է ձևավորվել և իհարկե սրա պարզաբանման անհրաժեշտությունը կա, բայց այնուամենայնիվ իմ կարծիքով իրավական վերջնական գնահատականը կախված Իրանի ներսում ընթացող պրոցեսներից նաև որոշակի քաղաքական բաղադրիչներ կստանա ըստ գործող վարչակարգի առաջնահերթությունների։ Իսկ եթե անհրաժեշտ լինի ցույց տալ, որ կա երրորդ կողմի միջամտություն, բնականաբար դա կիրականացվի, չնայած արդեն իսկ այսպես անուղղակի երրորդ կողմի միջամտության մասին ակնարկ կա, բայց խոսքը բնականաբար տեխնիկական պատճառներով վթարի պարագայում Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայտարարված պատժամիջոցների համատեքստում է, քանի որ ինչպես գիտենք, ուղղաթիռը ամերիկյան արտադրությանը, չնայած բավականաչափ հին էր, այո, և իհարկե այդ սարքավորումների հետ կապված պատժամիջոցների պարագայում որոշակի այսպես անուղղակի ակնարկ կա մեղադրանք ուղված արևմուտքին։ Հիմա գոնե այս պահին պարզ է, որ անգամ արտաքին միջամտություն եղել է, թե չի եղել, վակուումն առաջանում է արդեն տարածաշրջանային։ Բնականաբար, տեսեք, մենք ընթացիկ տարվա ընթացքում, ընդամենը 5 ամսվա ընթացքում, բավականաչափ, մի շարք բավականաչափ կարևոր զարգացումների ենք ականատես եղել հենց Իրանի հետ կապված։ Տարի սկսվեց խոշորագույն ահաբեկությամբ, եթե կհիշեք, հունվարի սկզբին։ Հետո լարվածությունը Իսրայելի հետ փոխադարձ, այսպես թիրախավորումը Իսրայելի տարածքի, հրթիռակոծումը անօթաչուներով թիրախավորումը, Իսրայելի պատասխանը Իրանին և հիմա այս միջադեպը, շարունակող պատերազմը Գազայի հատվածում։ Այսինքն այս իրավիճակը առկա է և տարածաշրջանային ու գլոբալ իրողությունների համատեքստում կարծես սա նոր ինչ-որ իհարկե ցավալ իրադարձում, որը ուղ ազդեցություն է ունենում և կարող է նաև ուղղորդիչ նշանակություն ունենալ տարածաշրջանային պրոցեսին։ Այսինքն Իրանի նախագահի մահը շահառուներ ունի այսպես թե այնպես։ Իհարկե, իհարկե ունի։ Օրինակ ասեմ ձեզ, տեսեք, նախ և առաջ, օրինակ քարոզչական առաջին վարկածները, որոնք միանգամից շրջան առվեցին ոչ Իրանի կողմից, ոչ բարեկամական տարբեր դերակատաներ, առայն որ դա հնարավոր է Մոսադի գործն է, իսրայելական հետախուզության գործն է, մանավանդ հաշվառներով տեղանքը, որտեղ գտնվում է, որտեղ վթարը տեղ ունեցել, այսինքն Ադրբեջանի սահմանի բավականաչափ մոտ 30-40 կիլոմետր հեռավորության վրա, և հանդիպումներ Ադրբեջանի նախագահի հետ էր վերջին հանդիպումը, ընդ որում այն տարածքները, որտեղ անընդհատ խոսում է, որ կա իսրայելական ներկայություն, հատկապես 2020 թվականից հետո, դա Արցախի Ադրբեջանի կողմից օկուպացված ներկայում վերահսկողության ներքո գտնվող տարածքներ, որտեղ ասում է ահռելի և այսպես տեխնիկական և նաև ուրեմն հետախուզական ներկայություն կա Իսրայելի։ Մյուսը օրինակ էլի շատ հետաքրքիր վարկած, էլի Իրանի հակառակորդների կողմից այս իհարկե վարկած այդքան շատ չի շրջանառվել, բայց օրինակ խոսքերան, որ ներքին խնդիրներ լուծելու համար, որտեղ օրինակ նույն Ռայսին համարվում էր
հոգևոր առաջնորդ, այսինքն Իրան իսլամական հեղափոխության այս գերագույն հոգևոր առաջնորդի հնարավոր ուրեմն փոխարինողը, եթե Ալի Խամենեին այլևս դադարի այդ պաշտոնը զբաղացնել, այդ տեղը զբաղացնել։ Այսինքն բավականաչափ այսպես տարբեր կարոշչական և իհարկե նաև այդ հիբրիդային պատերազմի տրամաբանության մեջ տեղ ունեցած գործողությունները ցույց են տալիս, որ մինչև այսօր երեք ես ձեր ասացի ենթատեքստում հանդիպեցի նաև իրանական մի վերլուծաբանի կարծիքի, որ անգամ հնարավոր է Ադրբեջանը օգտագործվել է, չիմանալով ինքը։ Այո, ասա ամենահավանական սցենարն է, որով այս պահին եթե նայում ենք, եւ ասեմ ձեզ մեզ համար ամենասերտու սցենարը կներ, եթե իհարկե մենք խոսում ենք դժբախտ իրադարձության մասին, բայց եթե այդպիսի մի բան լիներ, որտեվ այս պահին մենք գիտենք կա Թուրքիա-Իսրայել լարվածություն, կա Ռուսաստան-Իսրայել լարվածություն, եւ Իրանի հետ էլ այս միջադեպը, եթե այդ ուղղությամբ իհարկե կամ սցենարը այդ տրամաբանության մեջ լիներ, ես կարծում եմ, որ Ադրբեջանի պարզապես պարտադրել են, որպեսզի իսրայելական ներկայություն բացառվի տարածաշրջանում, իսկ նաև մեր շահից կբախեր։ Դե ամեն դեպքում եզրահանգումը այն է, որ Ռայիսին խանգարում էր շատերին։ Դժվար է ասել։ Իր պահպանողական քաղաքականություն։ Իրանում, տեսեք, Ռայիսից երկրի արտաքին քաղաքականության հիմնական այսպես ուղեկցի կախվածությունը շատ փոքր է, եւ արտաքին եւ անվտանգային ուղղությամբ քաղաքականության հիմնականում մշակվում է երկրի գերագույն առաջնորդի Ալի Խամենեի կողմից, նրա մերձավոր շրջապատի մասնագետների կողմից, իսկ կառավարությունը եւ նրա ղեկավարը նախագահ Յարքի Արգոս նախարարը ընդամենը եղած կուրսի իրականացնողն է, եւ ասեմ ավելին, կանխատեսելով էլ, առաջ ընկնելով էլ, վստահ եմ, որ ընտրություններում հաղթել է դարձել պահպանողական գործիչ, թեկնածու, եւ նա առաջ է մղելու նույն ուղեկիցը, որը կար։ Եթե այդ ընտրությունները անցնում հասնեն։ Այո, եթե մինչեւ այդ որևէ ներքին։ Ինչքան էլ տարօրինակ է, այսօր շատերի կարծիքով ամենաշատը այդ ցնցումները չեն ուզում Թուրքիայի Իրանի ներսում։ Հնարավոր է, հնարավոր է նման վարկած, որտեղ այս պահին տարածաշրջանում առանց այն էլ անկայունությունները շատ են։ Եվ գալիս էի Ալիև Էրդողան հեռախոսազրույցի։ Շատ կարևոր։ Դեպքի ժամանակապես հետո է։ Շատ կարևոր է։ Պարզ է, որ նպատակը հեռախոսազրույցի եղել է հենց դա, այդ ինքնաթիռի կործանումը, բայց հաղորդագրության մեջ տարածվում է, որ Էրդողանն ու Ալիևը խոսել են, քննարկել են հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիրը եւ դրական խոսել այդ մասին, բայց ակնարկը երևի տրանսպորտային հաղորդողների մասին է, չէ՞, այստեղ, որ եթե բանակցությունները լավ են գնում, ուրեմն վերականգնանում է նաեւ միջանցքային։ Միանշանակ, սա շատ կարևոր հեռախոսազանգ էր, հեռախոսազրույց էր, եւ բնականաբար թեման միայն օրինակ Հայաստանի ու Ադրբեջանի միջև այս սահմանազատման նախնական փուլի, ինչպես ընդունված է ասել, քննարկումը չէր։ Եթե այդպիսի անհրաժեշտություն լիներ, այդ հեռախոսազրույցը տեղի ունեցած կներ շատ ավելի վաղ, օրինակ մայիսի 15-ից հետո, երբ որ ուրեմն այդ արձանագրությունը տարածվեց, այսինքն ակնհայտ է, որ այստեղ այս հեռախոսազրույցի թեմատիկ առիթը Ռայիսի մահն էր, ընդ որում ինչն է կարևոր, որ ադրբեջանական կողմից մենք տեսանք որոշակի խուճապային իրավիճակ հենց տեղեկացության տարածումից հետո, որտեղ կրկնում քարոշչական բավականաչափ այսպես մեծ ահռելի ալիք ուղղված էր Ադրբեջանի թիրախավորմանը, որ այստեղ կա երրորդ ուժի ազդեցություն, եւ բնականաբար դա Իսրայելն է կամ Իսրայելը Ադրբեջանի հետ միասին։ Սա է սրանով պայմանած, որ նա Ադրբեջանը, որովհետեւ որոշ հարտակներ իրեն ցնցությունը չէին ཐակցնում Ռայիսին։ Իհարկե, ես մի տեսեք, Ադրբեջանում
անթակույց հակայրանականություն կա, անթակույց հակայրանականություն կա։ Եվ հատկապես, որ այս նաև քարոշչական որոշ գործողությունների արդյունքում հենց թիրախավորվեց Ալիևը, որտեղ օրինակ ռուսական, եթե չեմ սխալվում, շարք աղբյուրներ նշեցին, որ այս այցը նախապես կազմակերպում պլանավորված չի եղել, Ալիևն է պնդել, որպեսզի այցը կայանա։ Պնդել և մի առեղծված էլ այստեղ կա, այդ օրը պետք է Հայաստանում լինի։ Այսինքն տեսեք, այսպես տրամաբանական շղթան բավականաչափ անբարենպաստ իրավիճակ է ստեղծում Ադրբեջանի ղեկավարները, սա էր պատճառը, որ առաջինը, երեթե առաջինը միջազգային դերակատարեց, որ Ադրբեջանը, որի նախագահ և արգոս նախարարությունը արձագանքեց, իսկ դրանից հետո արդեն տեղի ունեցածից հետո մենք ականատես եղանք այս հեռախոսազրույցին, որի ընթացքում և ստեղծված իրավիճակն է քննարկել բնականաբար, և իհարկե հնարավորությունները կամ հնարավոր սցենարները նույն այդ հաղորդումների ապաշրջապակման հետ կապված, որտեղ առնվազն առաջիկա 50 օրերի ընթացքում Իրանը, որը կարևոր գործ ուներ այս պրոցեսներում, զբաղված լինելու ներքին խնդիրներով, և ինչպես դուք էլ նշեցիք, ես էլ կիսվում այդ կարծիքը, որոշակի անորոշությունները և դրսից ապակայունացման փորձերը բավականաչափ կանխատեսելի են, որն էլ իհարկե կարող է օգտագործվել արդեն Ադրբեջանի, Թուրքիայի կողմից ինչ-որ արագ գործողությունը։ Այսինքն սա վատ հարագույն սցենար կամ գուցե այս պահին ինչ-որ ծայրահեղ սցենար է, թե, բայց չի կարելի բացառել։